Հարգելի գործընկերներ, ուրախ եմ ողջունել բոլորիդ, ուզում եմ նախ եւ առաջ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին հրավերի համար եւ այս կարեւոր օրակարգը ըստ էության առաջ մղելու համար։ Հիմա ըստ էության, հարգելի գործընկերներ, մենք գրեթե մշտապես շատ հաճախ ենք լսում կամ շատ հաճախ ենք առնչվում այնպիսի ինստիտուցիոնալ քննարկումների հետ, ինչպիսիք են պետության կայունություն, պետականության կայացում, պետական կազմավորմամբ հանրությունների հանրային ընկալում է ամեն ինչի վերաբերյալ։ Եվ ակնհայտ է, որ այս ամենը ուղղակի սավառնող մտքեր չեն, եւ դրանք գետնի վրա ինչով են արտահայտված տեսնում ենք։ Դա պետք է արտահայտվի բնականաբար պետական առանձին ինստիտուտների կայացվածության աստիճանով։ Իսկ մենք ինչով ենք նկատում կամ մեր կողմից ինչպես է նկատելի դառնում այս կամ այն պետական ինստիտուտի կայացվածությունը, դա առավել ակնառու է դառնում հիմնականում այս կամ այն առավել տեսանելի մարտահրավերներին համապատասխան պետական ինստիտուտի դիմադրողականության աստիճանը գնահատելով։ Այսօրվա մեր թեման վերաբերում է արդարադատության համակարգին։ Ես առաջ անցնելով ուզում եմ նշել, որ արդարադատության համակարգը պետական ինստիտուտների մեջ եւ հատկապես պետականության կայացման գործում առանձնահատուկ դեր ունի։ Ինչու առանձնահատուկ դեր ունի։ Բնականաբար պետական բոլոր ինստիտուտները ունեն իրենց առջև ծառացած խնդիրները, բոլորն էլ կարևոր են։ Բայց տեսեք, քաղաքական փոփոխությունների արդյունքում շատ լեգիտիմ է եւ անհրաժեշտ է, որպեսզի հանրային կյանքում տեղի ունենան փոփոխություններ։ Այդ փոփոխությունները, այդ նորարարությունները կարող են վերաբերել սկսած երկրի արտաքին քաղաքականությունից մինչև հանրային կյանքի ներքին բոլոր դրսևորումներ։ Բայց պարզ է, չէ, որ յուրաքանչյուր այդպիսի նորարարություն, յուրաքանչյուր այդպիսի ձեռնարկ ինքը բոլոր դեպքերում պետք է ունենա կարմիր գծեր, պետք է ունենա սահմաններ, պետք է ունենա կաղապարներ։ Եվ ինչպես է սահմանվում այդ կաղապարները, բնականաբար դա սահմանվում է իրավունքով։ Իսկ ով է իրավունքի պահապանն ու պատվարը, արդարադատության համակարգը։ Կարծում եմ նշածս պարզ մեկնաբանությունը ի ցույց է դնում այն հանգամանքը, որ արդարադատության համակարգը պետականության կայացման, պետության կայունության գործում առանձնահատուկ նշանակություն ունի։ Մենք արդեն ունենք շուրջ 35-ամյա անկախ պետություն եւ փորձենք գնահատել, թե մեր արդարադատության համակարգի առնչությամբ ես ավելի շատ կենտրոնանամ հանրային ընկալումների վրա, ինչպիսի հանրային ընկալումներ ունենք։ Ես կարծում եմ, որ շատ արդարացիորեն կարող ենք ասել, որ այս ամբողջ ընթացքում մեծ իմաստով կամ գերակշիռ իմաստով հանրային ընկալումը արդարադատության համակարգի նկատմամբ եղել է այնպիսին, որ արդարադատության համակարգը քաղաքական իշխանությունից անկախ չէ, ինքնուրույն չի գործում։ Որքանով են այս ընկալումները հանրային տարբեր ժամանակներում իրական, օբյեկտիվ, դա յուրաքանչյուրս կդատենք մեր ունեցած տեղեկատվության ծավալի շրջանակներում։ Բայց չենք կարող հաշվի չնստել, որ այդուհանդերձ մեծ իմաստով մենք ունենք այսպիսի հանրային ընկալում, ունենք այսպիսի հանրային կարծիք։ Ակնհայտ է, որ նման ընկալման համար եղել են նաև հիմքեր։ Դրան նպաստել են առանձին դեպքեր, առանձին իրադարձություններ, որոնք հանրության մոտ շատ պարզ առաջացրել են այս մոտեցումը, որ արդարադատության համակարգը անկախ չի գործում, որպես իրավունքի պատվար, ըստ էության անհրաժեշտության դեպքում չի հակադրվում նաև քաղաքական համակարգին։ Դրա մեկ-երկու պարզ օրինակներ, թարմ օրինակներից կարող եմ ես բերել։ Տեսեք, երբ որ արդարադատության համակարգի ամենատարբեր ինստիտուտների ղեկավարներ մեկ օրվա մեջ քաղաքական իշխանության ղեկավարի SMS-ով կարող են ազատվել աշխատանքից եւ ըստ էության հանրության համար որևէ հիմնավոր բացատրություն չտրվի դրա համար, կարծում եմ սա բավարար հիմք է, որպեսզի հանրության մոտ ձևավորվի համապատասխան ընկալումը։ Ավելին ասեմ, սա ոչ միայն հանրության մոտ է համապատասխան ընկալում ստեղծում, այլ սա այդպիսի ընկալում է ստեղծում հենց նույն ինստիտուտների կրողների մոտ, այսինքն այդ կառույցների ներսում։ Նրանց ներքին դիմադրողականության, նրանց կառուցվածքային դիմադրողականության մասին դժվար է սրանից հետո խոսել։ Նման թարմ դեպքեր շատ կարող ենք բերել այսօր այդպիսի ընկալման ծառայելու համար։ Դրա վառ օրինակներ վերջերս Սամվել Կարապետյանի նկատմամբ քաղաքական գիծ քրեական հետապնդումներ,
երբ քաղաքական ուղղորդմանը զուգահեռ ներդաշնակ արդարադատության համակարգի մարմինները համապատասխան դրսևորումներ էին իրականացնում։ Դրա վառ օրինակ է հայ առաքելական Սուրբ եկեղեցու նկատմամբ քաղաքական թիրախավորումը եւ անմիջապես դրան զուգահեռ եկեղեցու տարբեր հոգևորականների նկատմամբ սկսված իրավական գործընթացները։ Այսպիսի օրինակներ շատ կարելի է բերել եւ ուզում եմ խոսքս ավելի օբյեկտիվ հնչելու համար ասեմ, որ այսպիսի օրինակներ այս 35 տարիների ընթացքում մշտապես էլ ունեցել են։ Այսպիսի իրադարձություններ մշտապես էլ ունեցել են եւ ակնհայտ է, որ նման դեպքերը պետք է նպաստեն ասածս ընկալմանը։ Ընդ որում շատ են նաեւ եղել դեպքեր այդ նշածս ամբողջ ժամանակահատվածի համար, երբ որ զուտ ուղղակի քաղաքական խոսույթը, քաղաքական որևէ իրադարձությունը զուգորդել է արդարադատության համակարգի այս կամ այն գործունեությանը, այս կամ այն դրսևորվող գործառույթին եւ դրանով ստվերել է արդեն իրավական գործընթացները։ Ընդ որում քիչ չեն նայել դեպքերը, երբ որ իրավական գործընթացները իրենք մաքուր իրավական դաշտում են եղել, բայց այնքանով որքանով որ զուգահեռվել են քաղաքական իրադարձությամբ, նախորդվել կամ զուգահեռվել են քաղաքական խոսքով, բնականաբար սա էլ ստվեր է նետել արդարադատության համակարգի հեղինակության վրա եւ ունենք այն պատկերը, ինչ որ այսօր մենք ունենք։ Այսինքն ակնհայտորեն կարող ենք ամրագրել մի բան, որ մեր պետականության ձևավորման այս 35 տարիների արդյունքում, տեսեք որքան բարեփոխումներ են մեր երկրում առնվազն գոնե մեծ տեսանելի թղթի վրա իրագործվել։ Բայց ակնհայտ է, որ այդ բոլոր բարեփոխումները, այդ բոլոր օրակարգային խնդիրները իրենց արդյունքը չեն տվել։ Ես մեկ փաստով կարող եմ ամփոփել այսպես ասածի խոսքս, թե ինչով է դա արտահայտվում։ Տեսեք, 35-ամյա արդեն պետության քաղաքական իշխանության ղեկավարը հրապարակայնորեն արդարացնում է ընդհանուր դատական համակարգի վրա իր ազդեցությունը։ Պարզագույն մի բացատրությամբ, որ դե քաղաքացիների հետ հանդիպման ժամանակ քաղաքացիները մեզանից են ակնկալում այս կամ այն դեպքով արդարադատություն։ Այսինքն սրանից ավելի ակնառու օրինակ, որ մեր հասունությունը այս 35 տարիների ընթացքում ինչի է հանգեցրել, ես կարծում եմ, որ դժվար է մտածել։ Այն դեպքում, երբ որ ակնհայտ պետք է լիներ, որ առնվազն գոնե այդ պատմական ժամանակի ընթացքում քաղաքական իշխանություններն իրենք պետք է առնվազն այնքան հասունացած լինեին, որ նմանատիպ քաղաքացու, պարզ քաղաքացու հարցադրումների դիմաց կամ ընդհանրապես հանրության մեջ ընկալում ձևավորեին իշխանությունների պարզ տարանջատման վերաբերյալ։ Բայց տեսեք, մենք ակնհայտ է, որ դրա մասին չենք կարող այսօր խոսել։ Ցավոք, քաղաքական իշխանության ներկայացուցիչների գայթակղությունը տիրել պետության ողջ ղեկին, սա բնութագրական է պետականության կերտման ճանապարհ անցնող հասարակություններին։ Դրա օրինակ մենք եւս պակաս չենք ունեցել եւ այստեղ ինչն եմ ուզում հատկապես շեշտել։ 2018 թվականի քաղաքական փոփոխությունների արդյունքում, երբ որ մենք այսպես ժողովրդական մեծ մասնակցությամբ հեղափոխությամբ ձևավորվեց մեր երկրում քաղաքական իշխանություն, եւ սրան հատուկ ուզում եմ շեշտադրել նաեւ, որ քաղաքական առաջնորդը իր մաշկի վրա զգացել էր արդեն անարդար արդարադատության ազդեցությունը, ենթադրում եմ, որ բոլորիս մոտ էլ ավելի մեծ էր ակնկալիքը նշածս հասունությունը ի ցույց դնելու եւ հանրային ընկալումները փոխելու առումով, բայց իմ բերած օրինակները ակնհայտորեն վկայում են հակառակի մասին։ Նշածներս կարող են ունենալ ամենատարբեր պատճառներ՝ անհատական, անձնական, իրադրությամբ պայմանավորված, բայց սրանք պարզագույն պատճառներ են, եթե մենք չանդրադառնանք այն հարցին, որ ըստ էության բերածս օրինակը կամ բերածս հիմնավորումները վկայում են այն մասին, որ մենք արդարադատության համակարգի առնչությամբ ունենք շատ խորը ինստիտուցիոնալ ճգնաժամ։ Այդ խորը ճգնաժամի հիմնական, այսպես արմատների փնտրտուքը պետք է լինի առաջնային խնդիրը, որպեսզի մեր պետության վաղվա օրվա ընթացքում մենք կարողանանք դրանց վրա այնպիսի ներազդեցություն ունենալ, որ ի վերջո բերենք նաև հանրային իրավագիտակցության զարգացմանը։ Ակնհայտ է այդ խորքային ինստիտուցիոնալ համակարգերի արմատների փնտրտուքի մեջ անհրաժեշտ է առաջին հերթին անդրադառնալ մեխանիզմներին, ինչպիսի մեխանիզմներ մենք ունենք։
Տեսեք, եթե օրինակ այդ ամբողջ տարիների ընթացքում սահմանադրության փոփոխություններով, իրավական մեխանիզմների նորարարություններով մենք որոշակի առումով դատական համակարգը այսպես առանձնացրել ու գոնե դեկլարատիվ բնույթով փորձել ենք նրա անկախության ամրապնդման համար երաշխիքներ ստեղծել, վստահորեն ասում եմ, որ տեսադաշտից բացարձակապես դուրս են մնացել արդարադատության համակարգի մյուս կարևորագույն ինստիտուտները եւ հատկապես քրեական արդարադատությանը էական դերակատարություն մասնակցություն ունեցող մյուս բոլոր ինստիտուտները։ Հետևաբար խոսքս վերաբերում է նրան, որ մենք ունենալով տարբեր գործոնները ուսումնասիրելու վերլուծելու անհրաժեշտություն, այդուհանդերձ պետք է կենտրոնանանք համապատասխան իրավական մեխանիզմների վրա։ Իրավական մեխանիզմներին անդրադառնալու ճանապարհին ես ուզում եմ այստեղ խոսել քաղաքական կամքի մասին։ Շատ ենք լսում նաև, որ այս կամ այն իշխանությունը խոստացել է կամ խոսում է քաղաքական կամքի մասին։ Քաղաքական կամքը չպետք է ընկալվի միայն որոշակի ժամանակահատվածում կամ որոշակի դեպքով արդարադատության համակարգի նկատմամբ քաղաքական իշխանության ազդեցությամբ։ Իմ գնահատմամբ քաղաքական կամքը ակնհայտ է, որ հիմնականում պետք է դրսևորվի քաղաքական իշխանության կամ իշխանության ձգտողների կողմից արդարադատության համակարգի նկատմամբ ազդեցության իրավական մեխանիզմներից հրաժարվելով։ Եվ կարծում եմ, որ պատմական այս փուլը մեր երկրի համար շատ կարևոր է համապետական ընտրություններից առաջ, որպեսզի այս քաղաքական մրցավազքի ընթացքում մեր քաղաքական ուժերը, քաղաքական իշխանության ձգտող բոլոր գործիչները, ուժերը հստակորեն այլևս արդեն դիրքորոշում հայտնեն, ներկայացնեն իրենց տեսլականը, որը ի ցույց կդնի հանրության համար, թե այսօրվա գործող իրավական մեխանիզմներից ինչպիսի նորարարություններ, ինչպիսի փոփոխություններ են իրագործվելու, որոնք ակնհայտորեն քաղաքական իշխանությանը զրկելու են արդարադատության համակարգի վրա ազդեցության հնարավորություններից, գործող իրավական մեխանիզմներից։ Որովհետև այլևս այսպես հավատալ խոստումների, հավատալ դեկլարատիվ հայտարարությունների, թե մեր իշխանության գալու պարագայում տեղի չեն ունենա, կարծում եմ, որ այլևս միամիտ է հավատալ նման խոստումներին։ Շատ հստակ պետք է լինի իմ կարծիքով, իմ գնահատմամբ, այլևս այս մոտեցումները, այսինքն հստակ ժամկետներ, հստակ մեխանիզմ եւ այդ ժամկետներում այդ մեխանիզմը իրագործելու ուղղությամբ քայլեր չձեռնարկելու համար համապատասխան պատասխանատվություն։ Իմ գնահատմամբ մեր հանրության համար այսօր շատ կարևոր է արդարադատության համակարգի վերաբերյալ քաղաքական ուժերի դիրքորոշումը եւ գնահատում եմ, որ սա այսպես լավ առիթն է, ամենալավ փուլն է, որպեսզի մենք այս ուղղությամբ իրական բարեփոխումներ ունենանք։